Դավայ, սկսեցինք։ Հանգիստ դու ու Վահանը, թե դուք աղջիկներով, ընկերուհիներով, քուրիկներով։ Ես ու Վահանը։ Ընթրիք պատրաստել, թե պատվիրել։ Պատվիրել։ Լռում եմ երբ։ Էլ հույս չկա։ Քեզ ավելի նյարդայնացնում է, երբ գալիս ես տուն ու տունը թափթփված է, թե Վահագը գալիս է բակից սենց խառնված, ոնց որ հասկանում ես մի բան եղել է, բայց քեզ չի ասում։ Տունը թափթփված է։ Գնացել ես կարաոկե։ Ուսպենսկա է, թե Ալեգրովա։ Ուսպենսկա։ Արուսյակի մամայի Գոհար տյոտյայի պատրաստած բուլոչկաները, թե հիմիկվա քո շատ սիրելի Պավլովան։ Գոհար տյոտյայի բուլոչկաները, բայց որտեղից ես իմացել։ Եթե նորից ապրեիր, ավելի Ոչինչ չէի փոխի։ Ունես 1 ժամ ազատ, կգնաս շոփինգի, թե համով կուտես մի տեղ։ Համով կուտեմ։ Քեզ ջղայնացրել են, նեղացրել են, կզանգես Սոֆիին, թե Նազենիին։ Ինձ թվում է Սոֆիին, որովհետև Նազենի հետ ավելի կբացենք թեման ու կներվայնանա։ Եթե կյանքը այլ հունով գնար, դու կիմանայիր, որ այսքան ուժեղ ես։ Չէ։ Ավելի շատ էմոցիոնալ ես, թե ուժեղ։ Էմոցիոնալ։ Ավելի վախենալու էիր դու, ավելի ազդեցիկ էիր, երբ փոքր ժամանակ գնում էիր կենդանաբանական այգի ու բոլորը քեզնից զգաստանում էին, թե հիմա երբ գնում ես երազի տուն։ Չէ, այն ժամանակ։ Դեմքի թարմացնող պրոցեդուրաներ, թե նոր լավ պայուսակ։ Նոր լավ պայուսակ։ Ուզում ես հավեսով նստես, զրուցես, զանգում ես քույրիկիդ Նինային, թե ընկերուհուդ Սոնիկին։ Սոնիկին։ Կորցնել ճամպրուկ շատ իրերով, սիրած իրերով, թե հեռախոս։ Ճամպրուկ։ Ավելի շատ ներվերիդ վրա ազդում է Նինայի չչաղանալը, թե մարդկանց վատ մեքենա քշելը։ Նինայի չչաղանալը միշտ կայուն ստրես է։ Կարոտում եմ մամայիս։ Եթե ունենայիր մեկ գերուժ ունենալու հնարավորություն, որը կլիներ։ Մի քիչ ավելի անտարբեր լինելը։ Այսքանը։ Ընտիր։ Համ կարճ է, բայց համ էլ տենց շատ հագեցած է։